Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ն կրկին եթերում է, Բաց TV-ն, որը միշտ իր ունկնդիրների հետ է, եւ պիտի ասեմ, որ իսկապես շատ բարդ, դժվարին օրեր ենք ապրում, օրեր, որ պարչետե 1-2 ժամ հետո ինչ կարող է տեղի ունենալ, այսօր հերթական անգամ ուղիղ կապ ենք հաստատել արտերկրում գտնվող մեր լավագույն բարեկամներից մեկի, Կոմիտաս վարդապետ Հովնանյանի հետ։ Բարև ձեզ, հայցուբ։ Ողջույն ձեզ, պարոն Ուշյան։ Գիտեք, երբ 10 ամիս առաջ մենք հերթական ուղիղ կապն էինք հաստատել ձեզ հետ, դուք ասացիք, որ մենք սարսափելի օրեր ենք ապրում, այսօր այդ օրերը էլ ավելի սարսափելի են դարձել։ Ինչպես է իրավիճակը այդտեղ ձեզ մոտ Ֆրանսիայում, եւ ընդհանրապես Փյուրքը ինչպես է այս ամենը ընկալում։ Գիտեք, այդ սարսափելի օրեր ենք ապրումը ես դեռ ասել եմ 18 թվականին, երբ որ այս անորոշությունները եկան եւ իրենց անորոշ հայտարարություններով հատկապես այն ծուրբերան Հայկո կոչված կենթանաբանական աշխարհի ներկայացուցիչը, որ հայտարարեց, մենք եկել ենք սեզերի եւ սպիտակների բաժանել։ Ուրեմն այդ օրվանից սկսյալ ես զգացի, որ մենք գնում ենք դեպի կործանում։ Եվ դա իրականացավ։ Իրականացավ 20 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում։ Իրականացավ դրանից հետո, բայց քանի որ մեր ժողովուրդը էմոցիաներով է տարված, խապվեց այս ժանգլորի խոսքի, ժանգլորի խոսքերից եւ հավատալով նրա սուտ եւ կեղծ հայտարարություններով, չուզեց այս մարդոն գահանկեց անել, այլ թողեց մնա գահի վրա, որպեսզի ամբողջովին կործանի ոչ միայն հայ ժողովրդին, հայ ժողովրդի սերուցքը, երիտասարդությանը, այլ նաև Հայաստան աշխարհը։ Մենք դրա ականատեսներն ենք, թե ինչպես է Տաշիրի շրջանը ողբել գորեն կործանման մատնված։ Մենք դրա ականատեսներն ենք, թե ինչպես այս մարդը պատրաստ է հանուն իր անձնական շահի այն, ինչ որ Լուկաշենկոն Սերժ Սարգսյանին էր առաջարկել, այս մարդը ինքը անմիջապես դրա համաձայնությունը տվել է եւ այդ շահի ետևից վազելով վաճառելու երկիրը, որ արդեն իսկ վաճառեց։ Ես ցավում եմ, որ այս բոլորի առաջ կանգնած այդ սևերի եւ սպիտակների գաղափարը կարողացան կյանքի կոչել նաեւ Սփյուռքի մեջ այնպես, որ այսօր Սփյուռքը երբեխված, նույնիսկ ընտանիքներ են քայքայվում, նույնիսկ բարեկամություններ են վերանում, որովհետև այս տականք մարդկային բարոյականությունից զուրկ, արժանապատվությունից զուրկ, հայության հետ ոևէ առնչություն չունեցող այս Նիկոլ կոչեցյալ կենթանին մեր ժողովրդին եւ երկիրը տանում է դեպի կործանման։ Եվ Սփյուռքը այսօր ապ ի բերան է մնացել, ամեն վարկյան սպասելով, թե ինչ պիտի լինի այս բոլորի վերջը, ինչով ավարտ պիտի ունենա այս ամենը, այնպես որ չգիտեմ, Բագրատ Սրբազանի հետ միասին աղոթում ենք առաստված, որ Աստծո օրհնությունը եւ ողորմությունը անպակաս լինի մեր ժողովրդից, որպեսզի կարողանանք իրականացնել փրկության գաղափարը, որովհետև ամեն խավարից հետո ասում է, ծակում է մի լուսաբաց, բայց այս մարդը այն կերպարն է, որը հրեշի նման, դևի նման, մեր կենսագործման աղբյուրին նստած, չի թողնում, որ մեր ժողովուրդը շնչի, գոյատևի և որպես հավաքականություն իր ածուն պահպանի։ Եվ ցավով ենք այս բոլորին հետևում։ Սփյուռքը ինչ կարող է ասել։ Սփյուռքը կարող է պարզապես հետևել, մտածելով, թե մինչև ուր է գնում այս ամենը։ Սփյուռքի արածը կարող է միայն սա լինել եւ ուրիշ ոչինչ։ Այսինքն վերկացանք, բորացինք փողոցներում, կանչեցինք,
ում դեմ, եւ որ դեմը նստած է Հայաստանում այդ հրեշը։ Սուրբ հայր, տեսեք, Տաուշից սկիզբ առնած այն շարժումը, որը գլխավորում է Բագրատ Սրբազանը, աստիճանապար այդպես ձնագնդիի սկզբունքով իր մեջ էլ ավելի մեծ թվով մեր հայրենակիցների է ներառում, որոնք դժգոհությունից ոտքի են ելել, և հիմա ազգովի կարծես թե ամեն օր սպասվում է ինչ-որ մի նոր փոփոխություն։ Մենք համոզվեցինք, որ այս իշխանությունները, այս ապիկար իշխանությունները ավելի շատ ծառայում են Ադրբեջանին և Թուրքիայի շահերին, քան մեր ժողովրդի։ Եվ սա այն դեպքում, որ մեր զարմանալի է, մեր ժողովուրդ, այդ իմաստուն ժողովուրդը կարողանում է այս ամենը հանդուրժել։ Ձեզ համար դա տարօրինակ չի։ Չէ, հայ ժողովուրդը իմաստուն էր այնքան ժամանակ, քանի դեռ ինքը իմաստությամբ էր գոյատևում։ Այսօր հայ ժողովուրդը գոյատևում է հարբեցողությամբ, հաշիշամոլությամբ և անբարոյականությամբ։ Նման կեցված ունեցող մարդիկ, որոնց համար շահը շատ ավելի կարևոր է, քան ազգային արժեքը, դատապարտված է այս իրավիճակին։ 44-օրյա պատերազմից հետո, եթե մենք այս անասունին դուրս չվռնդեցինք, այս կենդանաբարական այգու ներկայացուցիչին փայլուն չոր կոտանի, դուրս չվռնդեցինք և թողեցին գահին բազմած, սա բերեց այն վիճակի, որի առջև հայտնված ենք մենք։ Սա ողբերգություն է ուղղակի, ամբողջ աշխարհը մեր վրա է ծիծաղում, թե ինչպես կարող ենք այսպես անգրագետ, տգետ, կրթություն անգամ չունեցող մեկին բերել իմաստուն հայ ժողովրդի վրա որպես ղեկավար, որը հասցներ երկիր այս վիճակի, նրա համար հայրենի գոյություն չունի, նրա համար արձանի հետույքը շատ ավելի կարևոր է, ինչպես ինքն է հայտարարել, քան ամբողջ Հայաստանն ու հայ ժողովուրդը։ Հայ Սուրբ, ես պիտի ասեմ, որ այս իշխանությունների այն կարգախոսը, թե իբր ապագա կա, ոչ միայն սպառել է իրեն, այլ մի անգամ ևս գալիս է հաստատելու, որ սրանց այդ ապագա չի կարող լինել, չնայած այդ ԽՊԱ-ականները շարունակում են իրենց այսպես կարգախոսը առաջ տանել, բայց ես կարծում եմ, որ Բագրատ Սրբազանին և մեր մյուս առողջ ուժերին կհաջողվի համախմբել և մաքրել երկիրը։ Պարոն Գուրշյան, այստեղ երկու պարագա կա, նախ, ինչ վերաբերվում է ապագակային, այո, ապագա կա, բայց ում համար, Հայաստանի թե Ադրբեջանի, ԿՊ-ն ապացուցում է, որ իրենք Ադրբեջանի ապագայի կերտողներն են, բայց ոչ Հայաստանի, այնտեղ հայկական դեմքով հայեր չկան, են Աղազարյանի դեմքին ես նայում, ինչ ազգ ասես կարող է լինի բացի հայ լինելուց, են Անդրանիկ Քոչարյանի դեմքին ես նայում, ամենաս կարող է լինել բացի հայից, այնպես որ այդ ԿՊ-ականների, ինչ ասեմ, փնտիների տոպրակը հայության հետ կապ անգամ գոյություն չունեցող մարդիկ են դրանք։ Իսկ ինչ վերաբերում է Բագրատ Սրբազանին, Բագրատ Սրբազանը այսօր այն անձնավորությունն էր, անհատականությունը, որը կարողացավ իր իմաստությամբ, իր խոսքով, իր վարվելակերպով, իր մարդկային փոխհարաբերության ձևավորմամբ մարդկանց մտքերի և սրտերի մեջ հույսի արեգակ ծաքեցնել։ Եվ բայց նայեք այսօր ինչ այլասերված հայտարարություններ են կատարում նրա հասցեին, ովքեր այդ ոչ հայերը, ոչ հայերը, որովհետև նրանք ինչ ասես, ինչ հերյուրանք ասես, որ Բագրատ Սրբազանի հասցեին չեն անում, ինչու, մտածելով, որ այն հայտարարությունը, որ այսօր կատարում է Բագրատ Սրբազանը, թե թող ոչ ոք չսպասի մեզանից վաղը պաշտոններ, արդեն իրենց մտքի և հոգու մեջ սարսափ է դրել, որ իրենք պիտի զրկվեն վաղվա լափամանից
ինչպես էս 4 նախագահների կամ պատասխանատուների ժամանակաշրջանում օգտվել են, թե Լևոն Տեր-Պետրոսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի եւ այս Նիկոլ Փնթյանի ժամանակաշրջանում, եւ մարդիկ այդ իսկ պատճառով սարսափում են, որ հանկարծ Բագրատ Սրբազանը չլինի վարչապետը Հայաստանի։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչու ենք մենք շեշտը դնում Բագրատ Սրբազանի հոգևորական դինելու վրա։ Բագրատ Սրբազանը հոգևորական չի ծնվել, նա ծնվել է որպես Հայաստանի քաղաքացի, եւ եթե նա գա իշխանության, չի գալու որպես հոգևորական, այլ գալու է որպես Հայաստանի քաղաքացի։ Ես որ հոգևորական եմ եղել, մեզ տարել են 2 տարի սովետական բանակ, ինչու, որովհետեւ մեզ ասում էին դուք քաղաքացիներն եք այս երկրի։ Ուրեմն երբ որ ծառայության հարց կար, մենք քաղաքացիներ էինք։ Իսկ երբ որ պարտականության հարց կա մեր սրբազան հայոց աշխարհի նկատմամբ, մենք միայն շեշտվում ենք որպես հոգևորականներ, կարծես հոգևորականը մարդ չէ։ Նախ պետությունը եւ եկեղեցին բաժանված են, շատ ճիշտ, գաղափարական իմաստով։ Երբեք Բագրատ Սրբազանը չի ասել, որ եթե ես գամ, կրոնական պետություն պիտի ստեղծեմ Հայաստանը։ Ոչ, Բագրատ Սրբազանը ասում է, եթե ես գամ, Հայաստանը կլինի մտածող հայերի երկիր, նվիրյալ հայերի երկիր, սրբությունը գնահատող հայերի երկիր, եւ ոչ թե կներեք պորնոկացիների երկիր։ Ուրեմն մենք պետք է հասկանանք եւ գնահատենք այդ սրբազան մարդու ամեն մեկ քայլը։ Ես նայում եմ այդ խեղճ մարդը, քանի օր է քայլելով, 3 գնացել է համալսարանական ուսանողների հետ հանդիպման, հազիվ էր քայլում, հազիվ էր ոտքերը քարշ տալիս։ Եվ այս բոլորը մենք անտեսում ենք, մտածում ենք միայն աթոռի մասին։ Բոլոր կուսակցական ներկայացուցիչների շուրջից մեկ բառ է. արդյոք կարող է հոգևորականը վարչապետ լինել? Շատ լավ կարող է, եթե ձեր փնքի վարչապետը զրո գիտելիքներով, բայց առավ փախավ խապեպա ստախոս դարչա վարչապետ, եւ եթե դուք բոլորը ընդունեցիք նրան, հիշում եք, ազգային ժողովը միաձայնությամբ ընդունեց նրա վարչապետությունը, իսկ վերջում Սերժ Սարգսյանը հայտարարեց, ոչ թե ես եմ բերել նրան, այդ ինձանից վերև կանգնած ուժեր։ Ուրեմն թույլ տվեք այս անգամ հայ ժողովուրդը իր բերած ուժին նշանակի վարչապետ, եւ ես կարծում եմ ամենաարժանավոր անձնավորությունն է այսօր Բագրատ Սրբազանը, որպեսզի կարողանա նստել այն գահին, որը կկարողանա մեր ժողովրդին տանել դեպի փրկություն։ Ինքը այսօր Աստվածաշնչյան մեր Մովսես Մարգարեն է, որը եգիպտական գերությունից, Փաշինյանական, Ալիևյան գերությունից մեր ժողովրդին պիտի տանի Քանանի երկիրը։ Հայր Սուրբ, դե դուք հասկանում եք, որ Հայաստանում նման ծրագիր իրականացնելը շատ դժվար է, առավել ևս մի առիթով դուք էլ ասեցիք, որ Հայաստանում այսօր գործում են 200-ից ավելի ահանդավորական չարժումներ, որոնք իհարկե ամեն կերպ հիմա դուրս կգան Բագրատ Սրբազանի դեմ եւ կանեն ամեն ինչ, որ տապալեն այն վեհ գաղափարը, որը մեզ այսօր շատ իսկապես պետք է եւ մեզ համար շատ կարեւոր է։ Տեսեք, այս իշխանությունները ստի կեղծիքի միջոցով խոսում են ժողովրդավարությունից, ազատությունից, ազատակարից, գաղափարներից, բայց մենք տեսնում ենք, որ ճիշտ հակառակն է, եւ պատահական չէ, որ մեր երկու կաթողիկոսներն էլ ժամանակին կոչարեցին իշխանություններին օր առաջ հեռանալ, քանի որ նրանց ամեն օրը մեզ համար կարող է շատ թանկ, ինչպես ասում են, արդյունք տալ։ Պարոն Ղուշյան, դուք մի բառ օգտագործեցիք՝ ժողովրդավարություն։ Սրանք ոչ թե ժողովրդին վարում են դեպի առաջ, սրանք ժողովրդակշություն են անում, ժողովրդին կենթանու տեղ դրած քշում են այնտեղ, ում ուզում են, որ այդ ժողովուրդը գնա։
Եկ ձեր սկզնական խոսքի մեջ ասացիք, որ մեր իմաստուն հայ ժողովուրդը, եթե մեր հայ ժողովուրդը իմաստուն լինես, այսօր դժբախտաբար 200 տարբեր հարավանություններ իրենց կառույցներով գրանցված չէին լինի Հայաստանում։ Ամենասարսափելին Եհովայի վկաները եւ մորմոնները գրանցված չէին լինի Հայաստանում։ Հիշում եք ով էր այդ բոլորի վավերացնողը? Ռանուշ Խառատյան, անորոշության կերպարի գագաթնակետը, որի մոտ տղան է ազգային գիտակցության կրողը եւ ոչ էլ աղջիկը։ Ուրեմն այս մարդիկ արեցին ամեն ինչ, որ մենք այսօրվան հասնեինք, որովհետև իրենց համար կարևոր չէ ազգությունը, իրենց համար կարևոր է, թե իր գրպանի մեջ ինչ անձնագիր ունի եւ բանկային հաշվում ինչքան գումար ունի։ Հասկանում եք։ Մենք Սորոս անունն ենք տալիս։ Ո՞վ է Սորոսը։ Հունգարիայի հրեան։ Մենք հրեաներից պիտի սովորենք ինչ է նշանակում ազգային գիտակցություն ունենալ, ինչ է նշանակում երկրի հավատամք ունենալ։ Իրենց համար 2000 տարի է չունեին, մի խոսքը ապրեցրեց նրանց որպես հրեա, գալ տարի դեպի Երուսաղեմ։ Եվ այս սրիկաները ասում են գալ տարի Հայաստանը առանց հայերի, այս հավատամքով են ապրում, այս հավատամքով են առաջնորդվում։ Եվ նմանները, իրենք և իրենք շները պատրաստ են կործանելու ամենայնինչ, իրենք կանեն ամեն ինչ Բագրատ Սրբազանի արչևը չինական Փարիզ կանգնեցնելու համար, բայց ես հավատացած են, Աստված պիտի օգնի իրեն, և մենք գիտակից հայերս պիտի հասկանանք, Բագրատ Սրբազանն է վաղը մեր գոյատևման, իրոք արեգակնային պայծառափայլությունը։ Այնպես որ, եթե մենք այսօր հրաժարվենք նրանից, սա նշանակում է, մենք վաղը հրաժարվում ենք մեր հայրենիքից, մեր ազգությունից և մեր ամեն ինչից պատկանելության հանդերձ։ Սա է իմ կարծիքը, սա է իմ մտածումը, որովհետև մենք հեղափոխությունից հետո 10-20 թվականի ոչինչ չարեցինք մեր ազգի մեջ ազգայինը ձևավորելու, այլ ամենին չարեցինք ազգայինը ահապաղելու, և դրան նպաստեցին որոշ ուժեր, որոնք մտնելով մեր մեջ, իբրև թե որպես հայեր, կործանեցին մեր ազգային ոգին, ազգային անունը, պատիվը, գիտակցությունը, հասկացողությունը, ամեն ինչ արվեց, որպեսզի հայը կործնի Աստված ընտիր իր պատկերը, իզուր տեղը չեր աշուն Գիլգամեշը կամ Շումերները, որ հայերը Աստուծո ընտրված երկիրն ա ժողովուրդն են, իսկ երկիրը Աստվածների բնակավայրը։ Ո՞ւր է այսօր այդ Աստվածանտրությունը, ո՞ւր է Աստվածների բնակավայրը։ Արարատը մեզանից գլուխ թեքած, որովհետև 20 թվականին ուրեմն մենք դավաճանեցինք մեր ազգին, մեր հավաքականությունը, մեր ղեկավարները այնքան սլիկա և ստոր եղան, որ Հայաստանի ունեցած 300,000 ոսկե դրամը փախցրեցին իրենց հետ տարան, իրենց փարքին ծառայեցնելու և ոչ թե թողնելու հայ ժողովրդի պայծառացմանը վաղվա։ Տեսնում եք ինչ սարսափելի իրավիճակներ են։ Եվ ինչ է այսօր այս սրիկաները, որ եկել են, ինչ են անում։ Հայ երիտասարդների մեջ մցրել են նարկոմանիան, 13 տարեկան երեխաներին կապել են այդ քրիստալին կոչված սարսափելի այդ նարկոտիկին, որ մի անգամ օգտագործելուց հետո անմիջապես կախվածություն ես ունենում, և ոչինչ չի արվում այդ տականքների առջև առնելու համար, և այդ տականքները նստած են տարբեր գահերի վրա, իրենց Քաչ Նազարյան բախտի ճանապարհներն են ասֆալտապատում ճակերտավոր։ Հայր Սուրբ, իհարկե շատ ցավալի արջեր կան, գիտեմ թե որքան ծանր եք տարել Արցախի կորուստը, Սփյուռքը ընդհանրապես դա շատ էսպես ծանր տարավ,
Էլ չեմ խոսում այն մասին, որ ներկա իշխանությունները սկսել են արդեն վարել մի քաղաքականություն, ինչը կարող է մոռացության տալ ապրիլի 24-ը հայոց մեծ եղերնը։ Պատկերացնում եք, ցեղասպանություն բառը նրանք ոչ միայն չեն արտասանում, այլ ամեն կերպ փորձում են խուսափել, ավելին ասում են, որ ցեղասպանությունը դա սովետական իշխանությունները հրահրեցին, որպեսզի Հայաստանի եւ Թուրքիայի միջև այդպեսի բան լինի, ինչպես ասում են, հակամարտություն, բայց մենք հո գիտենք, թե ինչ է թաքնված այդ ամենի ետևում։ Պարոն Ուշյան, մեր դժվախտությունը գիտենք որտեղ է։ Ես հիշում եմ տարիներ առաջ 1988 թվականին հայրենիքի ձայն շաբաթաթերթը կար, որ Սփյուռքի համար էր տպվում։ Եվ Բագրատ Ուլուբաբյանը, Արցախի պատմության հրաշալի մասնագետ, մի հոդված էր գրել։ Գտել էր Գախնի հրագիր Բագիրովի կողմից ուղարկված Արցախի ադրբեջանցիներին, որտեղ նշված էր, ինչքան կարող եք այդ շներին, այսինքն հայերին, շատ փող խոստացեք, նրանք, որ փողը տեսնեն, ամեն սրբություն կմոռանան։ Եվ ժամանակը ցույց տվեց, որ իրականում այդպես էլ եղավ։ Այսօր մենք խոսում ենք Արցախը հանձնելու մասին, բայց երեք չաղաղակեցինք, որ Արցախի պատասխանատուները փոխանակ մտածեին Արցախի ապագայի մասին, ամեն մեկը մտածեց իր գրպանի շահի մասին, թե ինչքանով ուռած կլինի իր գրպանը դրամներով, թե ինչքանով լեցված կլինեն տոպրակները իրենց փողերով, եւ հասցրեցին այնտեղ, որ մենք ինքնակամ այս տականք սրիկայի հրահամանով հանձնեցինք Արցախը։ Եվ ամեն անգամ, քանի դեռ մենք գիտեք, մի հատ բան կա դարձված Թուրքի համար հող, հայի համար փող, չգիտեմ ով է այս բան արել, ես առաջ չէի հավատում, բայց հիմա, երբ որ տեսնում եմ այս ցավալի երևույթներին, սկսում եմ հավատալ, որ մենք սրբությունը ոչ թե Աստծուն ենք հայտարարում, այլ մամոնային, մամոնան դա փողի աստվածն է։ Ուրեմն, եթե մեզ համար սրբությունը փողն է, դրական երևույթները մենք չենք կարող մեզ ուղեկից դարձնել այնքան ժամանակ, քանի դեռ երկրպագությունը ոչ թե Աստծուն է մատուցվում, այլ մամոնային է մատուցվում։ Հետևաբար այսօր ինչ որ կատարվում է, կատարվում է երկու նպատակով. հայի մեջ ամեն ինչ անել, սրբազնասուրբ զգացողությունները վերացնել և հայի մեջ պաշտամունքային դարձնել հարբեցողությունը, նարկոմանիան և անբարոյականությունը։ Նայեք այսօր մեր իգական սեռի ներկայացուցիչների կերպարներին, դուք այնտեղ հայ կնոջ հեզության, նվիրվածության, ազգային գիտակցության կերպար չեք տեսնում։ Ամեն մեկը կարծեք քայլող, ինչ ասեմ, խամաճիկներ լինեն, իրենց լեցրած պրոշներով, շրտներով, իրենց լեցրած կներեք անշուշտ մարմնի որոշ մասերով, սա խայտառակություն է, խայտառակություն։ Երեք մեկի հետ էի խոսում, ասում է, աշխարի ամենա վտանգավոր զինվորականները իսրայելի կանայք են, կանայք, որոնց նվիրվածությունը չափուսահման չունի իրենց երկրին և իրենց բանակին։ Իսկ մեր կանայք նվիրվածությունը ինչով է արտահայտվում։ Պետք է հարց տալ այս մասին, որպեսզի ճշգրիտ պատասխանը գտնել, և այդ պատասխանը ունի մեր սիրելի Բագրատ Սրբազանը։ Ես հիանում եմ ուղղակի նրանով, հիանում եմ նրա խոսելա ոճը, նրա կերպը մարդկային, մարդկանց հետ շփվելու, նրա մտածումները։ Շատեր ասում են, նա քաղաքական գործիչ չէ, ինքը Հայաստանի եղած քաղաքական գործիչներին հինգ տակ կծալի և իր գրպանը կդնի իր քաղաքագիտությամբ, իր իմաստնությամբ, իր խոսելով,
իր վարվելակերպով։ Բավական է Բագրատ Սրբազանը հայտնվի ոևէ մի միջավայր, որպեսզի կես ժամ հետո այդ միջավայրը լինի հետևորդը Բագրատ Սրբազանի։ Հասկանում եք։ Եվ մենք չենք ուզում սա տեսնենք, որովհետև մեզ համար ոչ թե կարևոր է, թե ով է գալիս և ինչ պիտի անի, այլ կարևոր է, թե ով է գալիս և նրա գալուց հետո իրենք ինչ պաշտոն կարող են ունենալ, որ գրպեն ու չրպեն երկիրը։ Սա ապացուցեց այդ 30 տարիները, որ ովքեր եկան պաշտոնին, եղան միայն կողոպտիչներ, թալանչիները, մտածեցին միայն իրենց միլիոնները վաղը միլիարդ դարձնելու մասին, բայց ոչ երկիրը ոտքի կանգնեցնելու մասին։ Հայր Սուրբ, ես իհարկե հասկանում եմ ձեզ, ձեր վրդովմունքը, պատկերացնում եմ, թե իրականում ինչ ապրումներ եք ունենում ամեն անգամ, այն էլ այս օրերին, երբ իսկապես փոթորկված է հայոց աշխարը։ Բոլորս էլ հույսով հավատով ենք ուզում նայել մեր վաղվա օրվան։ Հավատացեք, որ շատ ծանր է այս ամենը տեսնել հայրենիքում և շարունակել գոյատևին։ Չգիտեմ, ես արդեն 50 տարուց ավելի է հեռուստատեսչունում եմ, շատ այսպես փորձությունների միջով եմ անցել, շատ տարբեր այսպես մարդկանց եմ առիթ ունեցել հանդիպելու, բայց այն իրավիճակը, որ այսօր Հայաստանում է, պարզապես ձեր ասած սարսափելիից էլ ավելի վատթար է։ Լավ, ելքեր կան այնուամենայնիվ։ Եղբայր, ելք Բագրատ Սրբազանը առաջարկում է։ Բագրատ Սրբազանը ելքը առաջարկում է։ Ինչու նրան չենք հետևում ազգովի։ Ինչու մենք այսօր ամբողջ հայոց աշխարը ոտքի չի կանգնում նրա կողքը կանգնելու համար։ Ինչու մենք չենք մտածում, որ Բագրատ Սրբազանը կարող է լինել մեզ համար հենց փրկիչը։ Ինչու Մարգարե Մովսեսը կարող էր հրեա ժողովրդի փրկիչը լինել, առանց համալսարանական դիպլոմներ ունենալու։ Իսկ 3 համալսարանական դիպլոմ ունեցող Բագրատ Սրբազանը, որը 10 տարի եղել է Կանադայի թեմի առաջնորդը, իմաստությամբ ղեկավարել է այդ թեմը, չի կարող առաջնորդել մեր ժողովրդին։ Ինչն է պատճառը։ Եվ այս մարդը պարզ ասում է, առաջնորդ նշանակում է ոչ թե ծանոթներին խցկել պաշտոնների, որ նրանք էլ իրենց գրպանները խցկեն դոլարներով, այլ առաջնորդ նշանակում է մաքրություն ձևավորել, անկեղծություն ձևավորող, նվիրվածություն ձևավորող և զոհաբերությունը նախընտրող անձինք, քան փառքի և շահի մսին մտածող կրիսներ, որոնք պիտի գան առնետներ, որոնք պիտի գան պաշտոնի, որպիսի կրծեն ամբողջ պետական եկամուտը։ Սա է, լուծումը սա է, մենք պիտի ազգովի ոտքի կանգնենք Բագրատ Սրբազանի կողքին, և պիտի հեղաշրջենք այն, ինչ տասնամյակներ շարունակ մեր դժբախտության պատճառն է եղել։ Այդ թալանը, այդ եսակենտրոնությունը, եսապաշտությունը, այն, որ եթե իմ տղան անտաղանդ է, նա իրավունք չունի պաշտոննենալու, եթե ես նույնիսկ երկրի նախագահն եմ, անտաղանդների տեղը անտաղանդներին պետք է տալը։ Իսկ տաղանդավոր երեխաները, ինչպես ասում առակացն է ասում, առակները սովորեցրեք ձեր զավակներին, որպեսզի իմաստունները ավելի իմաստուն լինեն, իսկ առաջնորդություն ստանան միայն հանճարները, իսկ մենք առաջնորդությունը տալիս ենք բանջարներին, բայց ոչ հանճարներին։ Հայր Սուրբ, շնորհակալ եմ այսօրվա համար, շնորհակալ եմ ձեր հերթական բաց զրույցի և անկեղծ խոսքի համար։ Կարծում եմ, որ առաջիկայում այնուամենայնիվ կհաջողվի ստեղծել այն երկիրը, այն հայոց աշխարը, որի մասին աշխարի բոլոր հայերը երազում են։ Շնորհակալ եմ։ Ձեզանից եմ շնորհակալ, պարոն Ռուշյան, որ կրկին հնարավորություն տվեցիք իմ խոսքս ուղղելու
Հայաստանաբնակ մեր ժողովրդին։ Սիրելի բարեկամներ, մենք հերթական անգամ ուղիղ կապ ենք հաստատել Ֆրանսիայի մեր հանրահայտ հայրենակիցի Կոմիտաս Վարդապետ Հովնանյանի հետ, ով ինչպես միշտ մեզ հետ մինչև վերջ ազնիվ, անկեղծ ու թափանցիկ է։ Այսօր այսքանը, ցտեսություն։